Ղարաբաղի խորհրդարանական բոլոր 5 կուսակցությունները 3 այլ կուսակցությունների հետ դիմել են նախագահ Բակո Սահակյանին սահմանադրական փոփոխությունների մասնագիտական հանձնաժողով ստեղծելու խնդրանքով։ Դիմումին միացած ընդդիմադիր ազգային վերածնունդ կուսակցության պատգամավոր Հայկ Խանումյանն ասում է, Ղարաբաղում նախագահականից խորհրդարանական մոդելի անցնելու մասին առաջինը խոսել է վարչապետի կուսակցությունը իշխող Ազատ Հայրենիքը։ Մենք հայտարարել ենք, որ դեմ ենք սահմանադրական փոփոխություններին, ինչու, որտեղ գտնում ենք, որ 10 տարի մենք սահմանադրություն չեն փոխում, որ դա բացասականորեն կարող է անդրադառնալ Արցախի կերպարի վրա, ինչ հատկապես միջազգային կերպարի վրա, եւ որ կարող է նախադեպ ստեղծել ցանկացած իշխանության համար սահմանադրություն փոխելու, այսինքն ամեն իշխանություն գալով ինչ-որ փուլում իշխանության կփորձի փոխել սահմանադրությունը։ Խանումյանի խոսքով այնուամենայնիվ դիմումին իրենց կուսակցությունը միացել է փոփոխություններին հետևելու առաջիկայում նաև մասնագիտական հանձնաժողովում անդամ ունենալու համար, սակայն մայր օրենքը փոխելու անհրաժեշտություն չեն տեսնում, պնդելով, թե դրա հետևում թաքնված է իշխանությունն ավելի կայուն և վերարտադրելի դարձնելու նպատակը։ Իսկ մեր կարծիքով մի քանի ռիսկեր կան, այդ թվում երկու անգամ անընդ մեջ նախագահի ընտրվելու արգելանքը հանելը։ Հաստորեն ներկայիս գործող սահմանադրությամբ իշխանության գլխավոր դեմքը նախագահն է, որը երկու անգամ ավելի չի կարող նախագահ ընտրվել, հետևաբար առնվազն 10 տարի մեկ իշխանությունը կարող է փոխվել։ Ընդդիմադիր պատգամավորը խորհրդարանական կառավարման մոդելն ընդունելի չի համարում, հատկապես Ղարաբաղի նման պատերազմի մեջ գտնվող երկրում։ Ուժեղ նախագահական համակարգը ավելի է պատրաստ պատերազմով երկրի մարտահրավերներին պատասխանելու։ Որոշումների օպերատիվության, որոշումների անմիջականորեն ընդունելու եւ այլն առումով նախընտրելի է, որ այդպես լինի։ Նախագիծ կամ փոփոխությունների հայեցակարգ Ղարաբաղում դեռ չկա, բայց Հայաստանում խորհրդարանական կառավարման մոդելի անցնելուց հետո Խանումյանը վստահ է, Ստեփանակերտում էլ կփորձեն նույն կերպ վարվել։ Եթե առաջ քաղաքական ուժերի միջև այդ թվում կառավարող ուժերի միջև տարբեր կարծիքներ կային, ապա հայաստանյան փոփոխություններից հետո քաղաքական խորհրդակցությունների ակտիվացում նկատվեց հենց այդ փոփոխություններից հետո, եւ կարծես թե ամենայն դեպս կառավարող ուժերի մոտ այդ առումով բոլոր կարծիքները համընկան։ Ղարաբաղի խորհրդարանական մեկ այլ ուժի դաշնակցության խմբակցության ներկայացուցիչ Վահրամ Բալայանի խոսքով իրենք միշտ էլ կողմ են եղել խորհրդարանական կառավարման համակարգի անցմանը։ Դաշնակցական պատգամավորն ընդգծում է, փոփոխությունից հետո Ղարաբաղում կառավարումն ավելի արդյունավետ կդառնա, բացի այդ երկու հայկական պետությունները կունենան միանման կառավարման համակարգ։ Մենք ճշտումն տնտեսական հարաբերությունների մեջ ենք, նույն համակարգի մեջ ենք, նույն կրթական, մշակութային, ինչու՞ օրինակ, ասենք քաղաքական համակարգ կարգը նաև այդպես չի լինի։ Իսկ թումա դա հնարավորություն կտա ավելի հարթ, ավելի սահուն այսպես հարաբերություններ ունենալ երկու երկրների իշխանությունների միջև։ Բացի այդ, դաշնակցության ներկայացուցիչը պնդում է, որ խորհրդարանական համակարգի անցնելու դեպքում կմեծանա կուսակցությունների դերը Ղարաբաղում։ Այդպես ենք դաստիարակ, խորհրդային համակարգը այդպես է, մարդկանց դաստիարակել, որ մեկը պետք է որոշի, մյուսները անեն, մոտավորապես այս բանը կա։ Ես կարծում եմ, որ այս մտածելակերպը պետք է կոտրվի, այսինքն պետք է քաղաքական ուժերը ներքաշվեն երկրի կառավարման մեջ, որտեղ վերջիվերջո քաղաքական ուժերի պատասխանատվության մեծացումը դա հնարավորություն կտա ավելի կայուն կառավարման համակարգ ունենալ, ավելի կամուրկը տնտեսություն ունենալ, զարգացող։